Երևանի պետական համալսարանի ռեկտորը համեմատության եզրեր է անցկացնում այսօրվա սերնդի եւ իր միջև։ Ես լավ եմ սովորել, բայց եթե ինձ համեմատում եմ այն ժամանակ համեմատեի այսօրվա լավ սովորող յետասարտետ, շատ մեծ տարբերություններ կա, այսօր շատ ավելի վստահ են, շատ ավելի լավ են պատկերացնում իրենց համերգ, շատ լավ գիտեն ինչ են ուզում։ Հայաստանը 2005 թվականին է միացել Բոլոնյան գործընթացին, որի նպատակը կրթական միասնական եվրոպական տարածքի ստեղծումն է կրթական համակարգերի մերձեսման ու ներդաշնակման ճանապարով։ Այս անգամ Երևանում է տեղի ունենում եվրոպական բարձրագույն կրթական տարածքի նախարարական գագաթաժողովը, ինչպես նաև Բոլոնիայի քաղաքականության 4-րդ ֆորումը, որին մասնակցում է 500 պատվիրակ։ Պարոն Սիմոնյանը վստահեցնում է, շնորհիվ Բոլոնյան համակարգի այսօրվա ուսանողը ընտրության հնարավորություն ունի։ Մեր համակարգը դարձել է ավելի ճկուն, ավելի մոբիլ, դարձել է ավելի դյուրազգաց փոփոխությունների նկատմամբ։ Լեզվի պետական տեսչության պետը ևս մասնակցում է համաժողովին, ըստ նրա մեր բուհերը հիմնականում պահպանում են լեզվի մասին օրենքի պահանջները, իսկ իրավախախները անկախ կազմակերպության բնույթից ենթարկվում են պատասխանատվության։ Մեր երկրում ուսուցումը տարվում է բուական համակարգում հայերենով, այսինքն հիմնական ուսուցումը հայերենով, իհարկե կան բուհեր, որոնք կարող են եւ զուգակցել ուսուցումը այլ լեզուներով։ Գարձանագրություն են կազմում եւ դատարանը համապատասխան օրենսդրության ձեռնելու տուգանք է սահմանում, այդ տուգանքները սկսվում են 150 000 դրամից, ավարտվում 300 000 դրամով։ Մի դեպք կարող եք օրինակ բերել։ Ես չեմ կարող որևէ կազմակերպության անուն տալ, ավելորդ գովաստ կլինի։ Բոլոնիայի քաղաքականության 4-րդ ֆորումի վերաբերյալ հայկական կայքը ամբողջովին անգլերենով է։ Արդյոք սա խախտում չէ։ Պատժի խնդիր չկա կայքերի եւ այլնի հետ կապված, որևէ արգելքներ չկան։ Իդեպ այսօրվա ֆորումին Բելարուսին թույլատրվեց անդամակցել Բոլոնիան կրթական համակարգին, բայց դա առանց բուրըն քննարկման չանցավ։ Հիմնականում դեմ արտահայտվեցին սկանդինավիան երկրների պատվիրակները։ Ըստ նրանց Բելարուսը դեռ չպետք է միանա Բոլոնիան գործընթացին, քանի որ հստակ չէ, ինչ պարտականություններ կկարողանան աստանձնել։